Simon Açık Gözyan, Ted. Sebastatsi Hovanes Papi Gerdastani կոտորածը չեր մոռացել։ Աչի գյոզյանների միակ մազապուրտ ծվենի, որ փանոսների տարապանքներից հետո հեռավոր Ռումինիայում հանգրվանած հոր սրտակեղեք պատմությունները դժում էին գլխում, ու վրեժի ահագնացող ալիքը հարմար օրվանն էր սպասում։ Այդ օրը եկել էր։ 90-ի հունվարին արդեն երբեմնի երկրաբանն ու մանկավարժը, պոետն ու նկարիչը, Սև բաճկոնին ուսեց Մոսինն ու միանալով Արաբո ջոկատին մեկնեց Եղեգնաձոր և 5 ամիս շարունակ մասնակցեց Խաչիկ գյուղի պաշտպանական մարտերին։ Վերագտել էր իրեն ու հետո գաղափարական ընկերների հետ մեկնեց Իջևան, ապա Վարդենիս։ 91-ի մարտի 17-ին դիրքերից վերադարձավ Երևան, եկավ մասնակցելու ընտանիքի ավանդական հավաքին։ Երեկոն կարծես թե չստացվեց, բոլորին ինչ-որ անորոշ տագնապ էր համակել։ Սիմոնի ուրախ մտնորդ ստեղծելու ջանքերը ապարդյուն էին։ Սիրանուշ մայրը գիտեր, մեկը Սիմոնը գնալու էր, կինը Վերոնիկան այդպես էլ չժպտաց, բայց Սիմոնին կանխելու հորդորներ չհնչեցին։ Գկվեց Անժելա դստերն ու սահող հայացքը պահ տալով որդուն տնից դուրս եկավ։ Այնտեղ շրջապատված մարտունաշենում ավելի կարևոր բան էր վտանգված, քան բաժանումի վաղուց ծեծված ու միանաման խոսքերը։ Մարտունաշենում Արաբոյի տղերքն էին, հետո տղերքին միացան Կարոտի հրամանատարության Պրոշյանի, Հրազդանի ու Բաղրամյանի դաշնակցական խմբերը, ու հուսալկված մարտունաշենցին ոգեպնդվեց տղերքի գալով, հողը գտել էր իր հուսալի պաշտպանին։ Սիմոնը դարձավ ջոկատների մարտիկների հոգատար ընկերը, բանիմաց ու խորհրդատու նվիրյալը։ 1991 թվականի ապրիլի 30-ին սկսվեց գնդապետ Մաշկովի հրամանատարության կալցո գործողությունը։ Կիրովաբատի խորհրդային 4-րդ բանակի 23-րդ դեսանտային դիվիզիան ազերի խուժանի հետ ներխուժեց նախ Գետաշեն, ապա Մարտունաշեն։ Մարտունաշենի դիրքերում տղերքը արդեն գիտեին, որ Գետաշենն ընկել է ու զոհվել են Թաթուլը, Հրաչը, Արտուրը։ Մարտունաշենում 30-ի չափան մոռած քաջերը անհավատալի համառությամբ դեռ շարունակում էին դիմադրել տասնյակ տանկերին ու անթիվ ոմանականներին։ Ծանը վիրավորվել էր Մկոն։ Կարոտն ու Պետոն թաղային կտրուկ մարտերով ջանում էին ժամանակ շահել, որ գյուղացիները անվնաս նահանջեն։ Սակայն Մարտունաշենի ճակատագիրը նույնպես վճռված էր։ Սիմոնը Ներսես ամիի տանիքից գնդացրի անընդմեջ կրակով կանխում էր Օմոնի առաջխաղացումը, որոտաց տանկի առաջին, երկրորդ, ապա երրորդ պայթյունը ու լրացին Սիմոնի գնդացրի ու շրթունքի մեղեդին։ Դաշնակցական խումբ, գնանք մենք Սասուն, մեր հայ եղբայրներ մեզ են սպասում։